Քաղաքացիական օրակարգ ամենևին էլ պարտության օրակարգ չէ։ Երևանում Հայաստանի եւ Արցախի կառավարության անդամների հետ տեղի ունեցած խորհրդակցության սկզբում հայտարարել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ղարաբաղյան պատվիրակությունը գլխավորել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը, նա չի հակադրվել Փաշինյանին Արցախահայության անունից ողջ ունել քաղաքացիական օրակարգը, բայց նաեւ շեշտել է, չեն շեղվի ինքնորոշման իրավունքից։ Տեսնում եմ այն ճանապարհը, ընդ որում տեսնում եմ այն քայլերի հաջորդականությունը, որոնք մերս պետք է հանգեցրեն այն հանգրվանին, որի մասին մենք անդադ խոսում ենք, քննարկում ենք եւ որի մասին բարձրաձայնել ենք։ Այն է Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության ժողովրդի անվտանգության եւ իրավունքների երաշխավորումը եւ ինչպես նախկինում ասել եմ, շատ կարեւոր սկզբունք կա, որ արցախցին ապրի Արցախում, իրեն համարի արցախցի, ղարաբաղցի եւ հայ, եւ այս է այն օրակարգը, որ մենք համատեղ պետք է առաջ մղենք։ Փաշինյանը վստահեցրել է, թե Ղարաբաղյան խնդրի բովանդակությունը ծածուկ չի բանակցի եւ չի իրագործվի։ Հայտարարել է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին վերաբերող բանակցությունների բովանդակությանը եւ ընթացքին Արցախի իշխանությունները լիարժեք տեղեկացված եղել են եւ լինելու են։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման համար մեկ շահառուն Արցախն է եւ Արցախի ժողովուրդը։ Ես համոզված եմ, որ մենք ճիշտ ճանապարհով ենք շարժվում եւ ուրախ եմ լինում, երբ Արցախի իշխանությունները այդ համոզմունքը կիսում են։ Եզրափակելով հայտարարել է Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքելու պատրաստակամություն հայտնած վարչապետը, գոնե հրապարակված տեսանյութում այդպես էլ չանդրադառնալով Արցախի ինքնորոշման իրավունքին։ Հարցն իր խոսքում շեշտել է Արցախի նախագահը։ Քաղաքական առումով ձևավորված ընդհանուր մտնոլորտ եւ Արցախայությունը ողջունում է, ընդունում է խաղաղության օրակարգը, քանի որ Արցախցիներից ավելի շատ խաղաղության գին իմացող երևի թե չկա, բայց մյուս կողմից էլ ուզում եմ ֆիքսել, որ մեր ինքնորոշման իրավունքը, որը մենք սկիզբ ենք դրել, շեղվելու որևէ ուղղություն չենք տեսնում, դրա համար այն տեսակետը, որը ձևավորված է, որ ցանկացած թեմա, ցանկացած փաստաթուղթ քննարկվելու է Արցախի իշխանության եւ իհարկե նաեւ դա լինելու է ժողովրդի դրամադրություններից բխող, ուզում եմ դրա համար շնորհակալություն հայտնել, իհարկե նաեւ ֆիքսել, որ այդ ձև հնարավոր էլ չէ, այսինքն հնարավոր չէ մի փաստաթուղթ, որը Արցախի ժողովուրդը մերժի։ Մինչ այդ Ադրբեջանի նախագահը այսօր կրկին հայտարարել է, Հայաստանը պետք է հրաժարվի տարածքային պահանջներից, իսկ Ղարաբաղում ապրող հայերի մասին ասել, որ նրանց համարում է իրենց քաղաքացիներ, հայտարարել, թե նրանցից դրական ազդակներ են ստանում, նախնական շփումներ են սկսված, թե ում հետ եւ ինչ հարցի շուրջ, Ալիևի խոսքից պարզ չի դառնում։ Արցախի հանրապետության մեծարգող նախագահ, հարգելի գործընկերներ, վերադառնալով Հայաստանի կառավարությունում այսօր կայացած խորհրդակցությանը, հանդիպանը մասնակցած Արցախի պետնախարար Արտակ Բեգլարյանը Facebook-ում մանրամասնել է, որ օրակարգային երկու հարց է եղել. Արցախի սոցիալ-տնտեսական վիճակը եւ հակամարտության կարգավորման գործընթացը։ Տեղեկացրել է, որ Հայաստանի կառավարությունը այս տարի լրացուցիչ 20 միլիարդ դրամ կհատկացնի Արցախի բնակարանաշինական ծրագրի համար։ Մտքեր են փոխանակվել Արցախի անվտանգության եւ կարգավիճակի վերաբերյալ, հավելել է, բայց ինչ խոսակցություն է եղել, ճշտել չհաջողվեց։ Բեգլարյանը չպատասխանեց հեռախոսազանգերին։ Կարգավիճակի նշաձողն իջեցնելու մասին Փաշինյանի աղմկահարույց հայտարարությունից հետո Հայաստանի եւ Արցախի պաշտոնյաները առաջին անգամ էին հրապարակային հանդիպում։ Հայաստանյան ընդդիմությունը կարծում է, Փաշինյանը Արցախը Ադրբեջանին հանձնելու մտադրություն ունի։ Այս հանդիպումն էլ փաստորեն վարչապետի հերացումը պահանջող ընդդիմության բողոքի ակցիաների ֆոնին է տեղի ունենում։ Ստեփանակերտից էլ բավական կոշտ էին արձագանքել, խորհրդարանի հայտարարությամբ Հայաստանից պահանջելով հրաժարվել ներկայիս աղետալի դիրքորոշումից։ Ու ակնհայտորեն Փաշինյանին նկատի ունենալով հավելել, ոչ մի իշխանություն իրավունք չունի խաղաղության պատրվակով Արցախի ինքնորոշման իրավունքի բանակցային նշաձողը իջեցնել։ Արցախի խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Դաշնակցությունից Վահրամ Բալայանն ասաց, Հայաստանի վարչապետից ինքնորոշման իրավունքի հարցով հստակություն էին ակնկալում, չլսեցին։ Ոչ միայն այսօր, այլ ընդհանրապես այս վերջին ժամանակահատվածում այդ վախվորվածությունը որոշակի օրին, այսինքն չասել, չխոսել, դրա մասին դա նկատելի է։ Այդ բառամթերք օգտագործելու անհրաժեշտություն կա, որովհետև դա ուղերձ կլինի թե մեր ժողովրդին, թե աշխարհին, այո, մենք կցանկանայինք, որպեսզի նաև դա էլ լսենք, մտքերը չշարադրվի, շրջանցելով նաև
հիմնական գաղափարը, այսինքն այդ ինքնորոշման իրավունքի գաղափարի շեշտումը։ Այո, մենք կցանկանայինք, որպես դայել հնչի։ Ի դեպ Արցախից ազատությանը տեղեկացրեցին, որ այսօր անվտանգության խորհուրդների համատեխնից անցկացնելու նախնական պայմանավորվածություն է եղել։